Իգիտություն Շիրակի մարզի եւ Գյումրի քաղաքի գործարարների ստեղծված իրավիճակով պայմանավորված տնտեսության վերականգնումը խթանելու նպատակով Շանթ հեռուստարադիոընկերությունը առաջարկում է գովազդային ծառայությունների նոր չափազանց շահավետ պայմաններ։ Տեղեկատու հեռախոսահամարներ 344-404-307-11-098-20-32-99։ Երեկո հորիզոնը շարունակում է աշխատանքը ուղիղ եթերում։ Ազգային ժողովի պաշտպանության և համտանգության հարցերի մշտական հանձնաժողովի այսօրվա նիստում քննարկվել է զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի, նաև պետական նպաստների մասին օրենքներում փոփոխություններ կատարելու առաջարկը, որը նախատեսում է նպաստ ռազմական գործողությունների ժամանակ անհետ կորած կամ գերի ընկած զինծառայողների ընտանիքներին։ Օրենքի փոփոխությունը վերաբերում է նաև կամավորագրվածներին, սակայն օրենսդրական փաթեթը հանձնաժողովում դրական եզրակացություն չի ստացել։ Սահմանվում է, որ պայմանագրային զինծառայողը պետական լիազոր մարմնի ղեկավարի հրամանով ճանաչվում է ռազմական գործողությունների կապակցությամբ անհայտ կորած, եթե զորամասում կամ ծառայության վայրում կամ մարտադաշտում նրա գտնվելու վայրի մասին առնվազն 3 օր տեղեկատվություն առկա չէ։ Գործող իրավակարգավորմամբ վերջերս կատարված փոփոխությամբ մենք նախատեսել ենք, որ նրանց աշխատավարձերը պահպանվում են գերության մեջ գտնվողների, բայց այստեղ իրավակարգավորումը գնացել էր մեղավորության կանխավարկածով, այսինքն պիտի լիներ քրեական գործ հարուցված, դատական կարգով ապացուցվեր, որ նա ինքնակամ չի լքել կամ իր մեղավորությունը չկա գերի ընկնելու պայմաններում, և միայն դրանից հետո պահպանվել նրա աշխատավարձը։ Մենք այս փոփոխությունները հանել ենք և փոխարեն առաջարկում ենք, որ եթե քաղաքացին գտնվում է գերության մեջ, ապա նրա ընտանիքը ստանա 200,000 դրամի չափով նպաստ, և սույն կարգավորումը տարածվում է նաև կամավոր մասնակիցներին պատերազմի, որովհետև մինչ այդ միայն զինծառայողների մասին էր խոսքը գնում։ Առաջարկում ենք նաև բնակելի տարածության վարձակալության դիմաց դրամական փոխհատուցում ստացվող ծառայողների պարագայում պահպանել այդ գումարի ստացումը, որովհետև սա վերաբերում է արդեն սպայակազմին կամ ներեցեք սպայակազմին հիմնականում, որովհետև նրանք ստանում են սույն փոխհատուցումը, բայց նրանց կորելու պարագայում ընտանիքը արդեն շարունակում է ունենալ սույն խնդիրները, բայց եթե գումարը չստանանք, ունենանք սոցիալական լուրջ ծանր խնդիրներ այդ ընտանիքի պարագայում։ Նպաստների հետ կապված օրենքում փոփոխությունները նախատեսվում են այն քաղաքացիների համար, որոնց չեն կարող անդրադառնալ արդեն զինծառայության մասին օրենքում, այսինքն քաղաքացիական մարդկանց դեպքի մասին է վերաբերվում, երբ սահմանում ենք, որ կառավարությունը սահմանի, այստեղ նպաստի չափ մենք չենք սահմանել, բայց նրանց ընտանիքների համար, մասնավորապես ինձարայողների ընտանիքի անդամների համար կնախատեսվի համապատասխան նպաստ։ Հոկտեմբերի 12-ի համապատասխան որոշմամբ 6 ամիս ժամկետով և 300,000 դրամ դրույքա չափով ամենամսյա դրամական վճար է սահմանվել 2020 թվականի սեպտեմբերի 27-ից սկսած գտնվելու վայրն անհայտ այն զինծառայողների և կամավոր հիմունքներով Հայաստանի Հանրապետության պաշտպանությանը մասնակցած անձանց ընտանիքներին, որոնց անհայտ կորելու շրջանակներում առկա չէ տեղեկատվություն զինծառայողի կամավորականի կողմից զորամասը կամ ծառայության վայր ինքնակամ թողնելու կամ դասալքության կամ ովին գերի հանձնվելու կամ արտադաշտ ինքնակամ լքելու մասին։ Այսինքն այստեղ էլ, եթե դասալքության մասին տվյալներ չունենք, համապատասխան որոշում կա կառավարության կողմից կայացված, որ 6 ամիս ժամկետով 300,000 դրամ ընտանիքի անդամները փոխհատուցում են ստանում։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի մամուլի խոսնակ Աննա Նաղդալյանն ասել է, որ Ադրբեջանի նախագահի հայտարարությունները ԻՍԵՍԿՕ-ի գլխավոր տնօրեն Սալիմ բին Մուհամեդ Ալ-Մալիկի հետ հանդիպմանը եւս մեկ անգամ ապացուցում են, որ Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքներում հայկական մշակութային ժառանգությանը լուրջ սպառնալիք է սպասվում, և այդ պետությունը չի կարող լինել մշակութային ու կրոնական հուշարձանների պատշաճ պահպանության երաշխավոր։ Ըստ Նաղդալյանի, հայկական կամ տարածաշրջանի այլ ժողովուրդների քրիստոնեական ժառանգությունը աղվանական ներկայացնելու կեղծ գիտական թեզը Ադրբեջանից դուրս որևէ լուրջ շրջանակում չունի և ընկալելի չէ միջազգային ակադեմիական հանրության համար։
Իրավապահները Արցախից Հայաստանի Հանրապետություն ապօրինի զենք տեղափոխելու հերթական դեպքն են բացահայտել։ Ներկայացնում ենք ազգային անվտանգության ծառայության պատրաստած տեսանյութը։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը, շարունակելով իր գործառույթների շրջանակներում գործում պայքար մղել Արցախի Հանրապետությունից Հայաստանի Հանրապետության տարածք ապօրինի կերպով հրազեն, փամփուշտներ, ռազմամթերք, պայթուցիկ նյութեր կամ պայթուցիկ սարքեր ձեռք բերելու, իրացնելու, պահելու, փոխադրելու կամ կրելու դեպքերը բացահայտելու և շրջանառությունն արգելված նշված առարկաները որպես գործիք օգտագործելով հնարավոր հանցագործությունները նախականխելու և կանխելու ուղղությամբ բացահայտել է իրացնելու նպատակով մարտի դաշտից ապօրինի կերպով զենք ձեռք բերելու և պահելու հանցավոր խումբ։ Մասնավորապես Երևան քաղաքի բնակիչ ՍԲ-ն 2020 թվականի սեպտեմբերի 27-ից որպես կամավոր մասնակցելով Արցախի Հանրապետության դեմ սկսված պատերազմական գործողություններին մի շարք անձանց հետ ձեռք բերված նախնական համաձայնությամբ իրացման նպատակով ապօրինի ձեռք է բերել հրազեն հանդիսացող ինքնաձիգներ, որոնք Արցախի Հանրապետությունից փոխադրել և պահել է Երևան քաղաքում գտնվող իր բնակարանում, որից հետո 2020 թվականի նոյեմբերի 3-ին յուրաքանչյուր ինքնաձիգը 500-ից 600 ամն դոլար գումարով վաճառելու վերաբերյալ պայմանավորվածությունները ձեռք բերել տարբեր անձանց հետ։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 235-րդ հոդվացի հատկանիշներով հարուցված քրեական գործի նախաքննությամբ կատարված բազմացավալ քննչական եւ այլ դատավարական գործողությունների արդյունքում, մասնավորապես ՍԲ-ի բնակարանում կատարված խուզարկությամբ, հայտնաբերվել եւ արգրավվել են Կալաշնիկով տեսակի ինքնաձիգներ, ռազմամթերք հանդիսացող փամփուշտներ եւ շրջանառությունն արգելված այլ իրեր։ Քրեական գործով որպես մեղադրյալ ներգրավված ՍԲ-ին հրազեններ իրացրած անձի ինքնությունը պարզելու ուղղությամբ ձեռնարկված բազմատեսակ քննչական և դատավարական այլ գործողությունների արդյունքում Սյունիքի մարզի տեղ գյուղում գտնվող թաքստոցներից հայտնաբերվել է մարտի դաշտից իրացման նպատակով ապօրինի ձեռք բերված և պահված ռազմամթերք հանդիսացող մեծաքանակ փամփուշտներ, հրազեն հանդիսացող ինքնաձիգներ և շրջանառությունն արգելված բազմաթիվ այլ իրեր ու առարկաներ։ Մասնավորապես կատարված խուզարկություններով հայտնաբերվել են մարտի դաշտից ապօրինի ձեռք բերած և Հայաստանի Հանրապետություն ապօրինի տեղափոխած ընդհանուր թվով 43 հատ Կալաշնիկով տեսակի ինքնաձիգներ, 279 հատ 7.62 մմ տրամաչափի փամփուշտներ, 7 հատ փամփշտատուփ, լիցքավորված 7.62 մմ տրամաչափի փամփուշտներով, 23 հատ փամփշտատուփ, լիցքավորված 5.45 մմ տրամաչափի փամփուշտներով, սվին դանակներ, զինվորական կողապայուսակներ, աթրճանակի պատյաններ, 1 հատ փամփշտատուփ, թվով 8 հատ 9 մմ տրամաչափի փամփուշտներով, թվով 32 հատ փակ տուփերով փոքր չափերի փամփուշտներ, ինքնաձիգների նշանառության համար նախատեսված օպտիկական սարքեր, որսորդական հրացաններ, 227 հատ 7.62 մմ տրամաչափի փամփուշտներ, 1033 հատ 5.45 մմ տրամաչափի փամփուշտներ, 1 հատ նռնակ, որսորդական հրացանի փողեր եւ այլն։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը շարունակում է ձեռնարկել ակտիվ օպերատիվ հետախուզական միջոցառումներ մարտի դաշտից ապօրինի կերպով Հայաստանի Հանրապետության տարածք տեղափոխած հնարավոր այլ զենքերն ու զինամթերքները հայտնաբերելու և դրանում ներգրաված բոլոր անձանց նկատմամբ քրեական հետապնդումներ հարուցելու համար։ Միաժամանակ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հորդորում է մարտերին մասնակցած և ռազմական գործողությունների ժամանակահատվածում կամ հրադադարի հաստատումից հետո իրենց հետ Հայաստանի Հանրապետության տարածք ապօրինի փոխադրած և պահած զենք զինամթերքը, պայթուցիկ նյութերը կամ սարքերը ինքնակամ հանձնել իրավապահ մարմիններին, որպիսի գործողությունները օրենքով սահմանված կարգով հիմք կհանդիսանան անձին քրեական պատասխանատվությունից ազատելու համար։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Այսօր տեղի ունեցել հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի նիստը, կայացել են հանրային մուլտիպլեքսում սլոտի օգտագործման լիցենզավորման հանրապետական և մայրաքաղաքային սպորման մրցույթները։ Հանրապետական սպորման մրցույթի համար նախապես հայտ ներկայացրել է 12 հեռուստաընկերություն, որից 3-ը միայն հանրապետական, իսկ 9-ը միաժամանակ հանրապետական և մայրաքաղաքային սպորման համար։ Միայն մայրաքաղաքային սպորման համար դիմաց հեռուստաընկերությունները 4-ն են եղել։ Հանրապետական ծածկույթի համար ըստ հանձնաժողովի որոշման հայտարարվել էր 6 սլոտ, մայրաքաղաքայինի համար 9-ը։ Ներկայացրեց հանձնաժողովի նախագահ Տիգրան Հակոբյանը, սակայն տեղի են ունեցել փոփոխություններ, պայմանավորված ռուսական հեռուստաընկերությունների վերահերարձակման անհրաժեշտությամբ։ Դեկտեմբերի 30-ին ընկվեց միջկառավարական պայմանագիր Հայաստանի և Ռուսաստանի միջև, զանգվածային հեռահաղորդակցության ոլորտում հաղորդության մասին համաձայնագիրը,
որի համաձայն ռուսական 1 հերոստալիկ ստանում է հարապետական ծածկույթ առանց լիցենզիայի եւ 2 ռուսական ալիկ հերոստալիկ ստանում են մայրաքաղաքային ծածկույթի արտոնագիր առանց նորից լիցենզիայի դա նշանակում է որ սլոթերի քանակը եւ դա արձանագրեցինք մեր հանձնաժողովի հունվարի 8-ի որոշմամբ հարապետական սլոթերի քանակը Pakasum e mekov եւ դառնում է 5 եւ մայրաքաղաքային սլոթերը 9-ից իջնում են 7 Նախապես հայտ ներկայացրած 12 հերոստանգերություններից 2-ը մինչ մրցույթը յետ են կանչել իրենց հայտերը Արդյունքում հանրապետական ծածկույթի համար մրցույթին մասնակցեցին 10 հերոստանգերություններ Հանձնաժողովի 7 անդամները փակ գաղտնի քվեարկությամբ գնահատեցին հերոստանգերությունների հնարավորությունները, հաշվի առնելով հաղորդումների որակը, տեխնիկական ու մասնագիտական հնարավորությունները, հայերեն լեզվի կիրառումը, 2010 թվականին ստանդարտ պարտավորությունների կատարումը եւ այլն։ Արդյունքում 10 հերոստանգերություններին տրված գնահատականները տատանվում էին 531-ից 723 միավորների միջակայքում։ Շանթը առաջին երյակում էր։ Ես ուզում եմ հիշեցնել, որ ամենաբարձր թվանշանները հավաքած հերոստանգերությունները նրանք լրացնում են հանրապետական մուլտիպլեքսը այն հերոստանգերությունները որոնք ավելի քիչ թվանշաններին հավաքել նրանք տեղ են զբաղեցնում մայրաքաղաքային մուլտիպլեքսում Կայացել են նաև մայրաքաղաքային եւ մարզային սլոթերի մրցույթները, ինչպես հանձնաժողովի նախագահները նշել, լիցենզիայից զրկելու գործընթաց արտահայտությունը կփորձեն չկիրառել, քանի որ օրենքով նման խնդիր դրված չի։ Մրցույթների վերջնարդյունքները հայտնի կդառնան 3 օրվա ընթացքում։ Վարդուհի Արզումանյան, Հորիզոն։ Շնորհակալություն։ Շիրակի մարզպետ Տիգրան Պետրոսյանը հրաժարականի դիմում է ներկայացել, այս տեղեկությունը Շանթ Նյուզի հետ զրույցում հաստատել է Շիրակի մարզպետարանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի պետի պարտականությունները ժամանակավոր կատարող Արաքսիա Կիրակոսյանը։ Մարզպետն իր հրաժարականի պատճառների մասին լրագրողներին մեկնաբանություններ պատրաստ է ներկայացնել, երբ պաշտոնից ազատման մասին կլինի կառավարության համապատասխան որոշում, նշել է Արաքսիա Կիրակոսյանը։ Տիգրան Պետրոսյանը Շիրակի մարզպետի պաշտոնում նշանակվել էր 2019 թվականին։ Երեք Հայաստանում կատարվել է 2546 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 396 նոր դեպք ունենք 471 առողջացած։ Մահացել է 16 վարակակիր, որից 5-ի դեպքում մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 7552 մարդ։ Ընդհանուր առմամբ կատարվել է 619066 թեստավորում։ Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահների համար մատակարարվել է հակակորոնավիրուսային Սպուտնիկ V պատվաստանյութի մոտ 2000 տեղաչափ։ Այս մասին հայտնում է Ռուսաստանի Պաշտպանության նախարարությունը։ Ռազմական բժիշկներն արդեն անցել են խաղաղապահների պատվաստմանը։ Պատվաստումը կիրականացվի 2 փուլով։ Հաղորդվում է, որ առաջինն այն ստացել են հրամանատարության և բժշկական ստորաբաժանումների ներկայացուցիչները։ Հիշեցնենք Սպուտնիկ V-ն Ռուսաստանում եւ աշխարհում հակակորոնավիրուսային առաջին պատվաստանյութն է։ Այն գրանցվել է օգոստոսի 11-ին, արդյունավետությունը կազմում է 91.4%։ Հանրապետության բոլոր պոլիկլինիկաներում գրիպի դեմ պատվաստումներ են մասնագետները հիմա են համարում սուր շնչառական վիրուսների դեմ պայքարի ամենաարդյունավետ ժամանակահատվածը։ Ինչպես նախորդ տարիներին, այնպես էլ հիմա պատվաստումները կատարվում է GS Blue Quadri Caravalent պատվաստանյութով։ Այս ընթացքում պատվաստվում են հիմնականում ռիսկի խմբում ընդգրկված քաղաքացիները։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի Շիրակ մասնաճյուղում ստացվել է պատվաստանյութի նոր խմբականակը, որը առաջնային բժշկության օղակին տրամադրում են ըստ նախնական հայտերի։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի Շիրակ մասնաճյուղում են պահվում մարզի բոլոր պատվաստանյութերը։ Դրանք հատուկ սառնարաններում են, մասնագետները սարքերի միջոցով հետևում են ջերմային ռեժիմի պահպանմանը, ինչից էլ կախված է պատվաստանյութի հետագա պիտանելիությունը։ Մենք ունենք էլեկտրոնային ջերմաչափեր, որոնք ապահովում են հսկողությունն ու գեշճշկրիտ ձևով սառնարանային ջերմային ռեժիմի, որը պետք է տատանվի +2-ից +8 աշճան, այսինքն մենք ապահովում ենք 3-ից 4 աշճան միջինացված, որովհետև ռիսկային չլինի որևէ առումով։ Այստեղ մենք քննում ենք նաև հսկողության համար սովորական ջերմաչափեր, որը մեկը մյուսին հսկում է։ Այս սեզոնին ամենաշատ սպառում ունի գրիպի դեմ պատվաստանյութը։ Արդեն մի քանի խմբականակ մարզում սպառվել է։ Ըստ իմունոլոգների, սեզոնային գրիպի դեմ պատվաստանյութի պահանջարկը ավելացել է։ Ընդհանուր առմամբ ստացել են 24300 դոզա պատվաստանյութ, որից
Մինչև այս 7100 դոզան, որ նոր պետք է բաշխենք, 85% արդեն կատարված է։ Պետք է ասեմ, որ ես կոնկրետ մեր մարզի համար տվյալներ կներկայացնեմ, պետք է ասեմ, որ մեր մարզում բավականին բարձր են կրկվածությունը գրիպի պատվաստումների մեջ։ Ռիսկի խմբում ընդգրկված քաղաքացիները մարզում մոտ 50,000-ն են, նրանցից 30%-ն արդեն պատվաստվել է։ Պատվաստանյութին նոր 7,100 տեղաչափ են ստացել։ Հոկտեմբեր ամսից մենք պատվաստանյութ ստացել ենք 1224, մինչև այս պահի դրությամբ կատարվել է 1167-ը։ Այսօրվա աշխատանքը հաշվի չի արվել, տեսեք ինչքան ակտիվ ազգաբնակչությունը մասնակցում է այս պատվաստումներին, մոտավորապես 98% ընդգրկվածություն ունենք։ Հղիները 6 ամսեկանից մինչև 5 տարեկան երեխաները, բուժ աշխատողները, զինակոչիկներն ու 65 տարեկանից բարձր քաղաքացիները ռիսկային խումբն են կազմում։ Նրանց մեջ քիչ չեն պատվաստանյութից հրաժարվողները։ Նման դեպքերում պատվաստանյութը տրամադրվում է այլ քաղաքացիների։ GSW Quadri պատվաստանյութը օրգանիզմի դիմադրողականության բարձրացման համար է, նպաստում է թեթև տանել վիրուսային հիվանդությունները։ Բարձր արդյունավետության պատվաստանյութ է։ Այսինքն, եթե մարդը պատվաստվում է, ունենում է MBC իմունիտետ, մշակում է օրգանիզմը MBC իմունիտետ, որ այդ սեզոնին իրեն պաշտպանում է հիվանդանալուց։ Եվ այս իմունիտետը պահպանվում է 1 տարի։ Կախված գրիպի հարուցիչի տեսակից վակցինայի բաղադրությունը կարող է ամեն տարի փոփոխվել։ Ըստ այդ մեր հիմնականում ռիսկի խմբի անձանց տրվում է ցուցում՝ տարեկան 1 անգամ պատվաստում ստանալ։ Ըստ իմունոլոգների գրիպի դեմ կիրառվող պատվաստանյութը COVID-19-ի դեպքում օգտակար չէ, բայց կարող է նպաստել օրգանիզմի դիմադրողականության բարձրացմանը։ Կոնկրետ սպეციფიկ իմունիտետ ինքը չի առաջացնում COVID-ի նկատմամբ։ Եվ նաև այլ օտակատիլային վերջ շնչողների ինֆեկցիաների նկատմամբ, բայց ունի շատ կարևոր նշանակություն այս պարագայում, որովհետև մարդը, եթե հանգարց հիվանդանա և գրիպով, և կովիդով միաժամանակ, դա օրգանիզմի համար կարող է շատ ծանր հարվածը լինել։ Իսկ դա հավանական է, այսինքն մարդը, եթե հիվանդանա կովիդով, կարող է հիվանդանալ նաև միաժամանակ գրիպով, երբ որ ինքը պատվաստված է, կոնե գրիպով չի հիվանդանում։ Սուր շնչառական վիրուսների ակտիվացման սեզոնը փետրվարից ապրիլ ժամանակահատվածն է։ Այդպիսի կանխատեսումներ ունեն համաճարակաբանները։ Հունվարի առաջին 2 շաբաթների ընթացքում պոլիկլինիկաներում կորոնավիրուսի ախտանշաններով դիմելույթը համեմատաբար նվազել է։ Վերջին այս մի ամսում ճիշտ է, հիվանդները քիչ են, բայց ոնց որ կլինիկան փոխված լինի, հիվանդությունը իր բնույթով փոխված լինի։ Պոլիկլինիկաներն ու առաջնային բուժ սպասարկման ուղակի բոլոր հաստատությունները այս ընթացքում աշխատում են առանց հանգստյան օրերի։ Թեստավորումներին զուգահեռ կատարում են նաև գրիպի դեմ պատվաստումները։ Ալեքսան Սարգսյան, Արթուր Մելիքյան, Հորիզոն։ Ճանապարհների ծմերային սպասարկում առանց տեղումն առատ եղանակների Շիրակի մարզի հանրապետական, միջպետական և միջհամայնքային ճանապարհների ծմերային սպասարկման աշխատանքների ծավալները տեղումների սակավության պատճառով նվազել են։ Նույնիսկ մարզի համենածնառատ համայնքներում, Աշոցքում և Ամասիայում տարածաշրջաններին բնորոշ նորմային համապատասխան տեղումներ դեռ չեն եղել։ Սպասարկող ընկերություններն ամեն դեպքում անելիք ունեն ժամանակ առ ժամանակ ծմերային աշխատանքները փոխարինում են ամառայինով, ճամփեզրերը մաքրում են աղբի կուտակումներից։ Անկախ տեղումներից Աշոցքի տարածաշրջանի երթևեկության վտանգավոր հատվածում ճանապարհները սպասարկող ընկերությունը 24 ժամյա հերթապահություն է սահմանել, տեղադրել են հենակետ։ Գյումրի Բավրա միջպետական ավտոճանապարհի վտանգավոր շրջադարձերից մեկը Վարդախպյուրի Խաչմերուկն է։ Ձնաբքի մերկասառույցի պատճառով ամենաշատ վթարները մեքենաների արգելափակումներն այս հատվածում են տեղի ունենում։ Փրկարարներն ու ճանապարհ սպասարկող ընկերությունն ամենաշատ օգնության կանչերն այս ճանապարհահատվածից են ստանում։ Ճանշին ընկերությունը արագ արձագանքման տարբերակ է գտել։ Վարդախպյուրի Խաչմերուկին շարժական հենակետ է տեղադրել 24 ժամյա հեշտապահությամբ։ Եղելով գնացի Էդեն Կեգես մենագնդեղ եղե, ասենք Ուգասյան ենք հերթապահել, ասենք ասել ենք նորից են էլի մեր դևից նորից մեքենա է մնացել։ Հա, նորից հետենք դարձել, իսկ ստեղ առնչապես մոտի է։ Տարածաշրջանում ամենավտանգավոր հատվածն է, ես Ղոճի աղբյուր, ես Վարդախպյուր հատված ամենադժվար անցնելու ճանապարհն է լինում, հիմնականում ճանապարհը նոր է կառուցվել, ասֆալտը մի քիչ թաճուն է տեղում, դեպ ցանրակաշ մեքենաները դժվար են բարձրանում։ Շարժական հենակետում ամենօրյա հերթապահության են 2 աշխատող 2 միավոր տեխնիկայով։ Առատ տեղումների ժամանակ լրացուցիչ տեխնիկայով ու աշխատուժով համալրումը չի ուշանա։ Անսովոր քիչ տեղումներով է սկսվել ձմեռը։ Հայաստանի հյուսիսում Աշոցքում ձյան շեշտ է միայն դաշտերում։ Այս ժամանակահատվածը բավարար փոքր է եղել։
Ձմեռային սպասարկում Նաշոցկի և Ամասիայի ճանապարհին ամեն տարի մեկնարկում է նոյեմբերի 15-ից ու շարունակվում մինչև մարտի 31-ը։ Ձմռան այս 1.5 ամիսներին ճանապարհաշինարարների համար հեշտապահությունն անցել է համեմատաբար հանգիստ։ Ձյուն չկա, ընկերությունը ձմռան սպասարկման աշխատանքները փոխարինել է ամառայինով։ Ճանապարհների սպասարկումը իրենը չի ներգրավում մենակ ցանմակրում, ճանապարհների սպասարկումը ինձ ներգրավում է նաև ներգրավարուստների վերացում, կողնակների մաքրում, որով պայմանավորված ընկերությունները ունեն պայմանագրային պարտավորություններ եւ իրենք իրենց պայմանագրային պարտավորությունները կատարում են։ Եթե ձմեռը սակավ տեղումներով շարունակվի, ձմեռային սպասարկման աշխատանքների դիմաց տնտեսում ներկարվեն։ Ընդհանուր առմամբ ամառային սպասարկման աշխատանքների ծավալն էլ կնվազի։ Համայնքային, հանրապետական ու միջպետական նշանակության ճանապարհներ են հիմնանորոգվել, որոնց երաշխիքային սպասարկումը 3 տարի ժամկետով պարտավորվում են իրականացնել շինարարական ընկերությունները։ Շիրակի մարզի միջպետական, հանրապետական ու միջհամայնքային ճանապարհները սպասարկում է 4 ընկերություն։ Աշխատանքների համար 2021 թվականի տարեկան բյուջեն 841 միլիոն դրամ է կազմում։ Սպասարկման ամենաերկար ճանապարհն ունի Աշոտ ընկերությունը։ Յուրաքանչյուր ընկերություն ունի իրեն սպասարկման արժեք։ Ինչքան է կազմում, ենթադրենք Աշոտ։ 81 միլիոն 66 000, որը ամենամեծն է մեր մարզի ամենամեծ կազմակերպություններից մեկն է։ Մեր մարզը ունի շուրջ 495.2 կիլոմետր երկարությամբ ընդհանուր մարզային տեղական նշանակության ճանապարհներ, ու պայմանագրային պարտավորություններով սպասարկման տակ այս պայմանագրությամբ կնքված համաձայնագրերով շուրջ 270 կիլոմետր։ Մի տարվա սպասարկումով ամեն տարի մեր գումարը հատկացում, եթե ձմեռային գումարը տնտեսվում, դա ամառայինի վրա է գնում, եթե ամառն է տնտեսվում, ձմեռային, բայց մեկը մյուսին հազիվ փակում է, եղել է տարիներ, որ գումարը հերիքել չի արել, բայց ասենք իրա ասենք հաջորդ տարվա միջոցներից, թե ինչից, այն ժամանակ փոսային աշխատանքները շատ շատ էր, գումարը հերիք չէր անում, եղավ ժամանակ եղավ, որ մեզ ավելորդ գումարներ տրամադրեցին։ Այս տարի փոսային նորոգումների աշխատանքները ևս քիչ կլինեն։ Շատ ճանապարհահատվածներ արդեն հիմնանորոգված են։ Աշոտկի ու Ամասիայի ճանապարհների ձմեռային սպասարկման համար ընկերությունը 3000 խորանարդ մետրից ավելի ավազ և 100 տոննայից ավելի աղային խառնուրդ է կուտակել։ Առաջիկա օրերի եղանակային կանխատեսումներն էլ ճանշին ընկերության աշխատակիցներին զգոն վիճակում են պահում։ Ձյան առատ տեղումների Շիրակի մարզում առաջինը Աշոտկում են սպասում։ Էլիզա Ֆրանգուլյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։ Այսքան այժմին, իսկ քիչ անց մեր եթերում կլինի տեսանկյուն հաղորդաշարը, հյուրընեք Գյումրիի զբաղվածության տարածքային կենտրոնի տնօրեն Ամալիա Ադամյանը։